Ողջույն, բարի երեկո։ Միանում ենք սիրելիներս։ Так, սպասենք մինչև մեր գործընկերուհիները կմիանան, բարի երեկո բոլորին։ Ողջույն, այսօր խոսելու ենք ցանցային բիզնեսի մասին, ինչ է այն մեզ տալիս, ինչքանով արժի համագործակցել որևիցե մի ցանցային ֆիրմայի հետ, տվյալ դեպքում ինչու Faberlic ֆիրմայի հետ առհասարակ, որովհետև ցանցային ֆիրմաներ իրականում շատ կան, և ընտրություն կատարելու հարց եւս առաջանում է, հիմա մենք կխոսենք, կքննարկենք նախարարինը ինչ է տալիս ցանցային բիզնեսը եւ ինչ է տալիս հենց Faberlic ֆիրմայի հետ համագործակցությունը։ Միացեք։ Ողջույն։ Տատ ջան, ինչ լավ է դու ես միացել։ Բարևներ բոլորին։ Հիմա ես մի փոքր կսպասեմ եւ կսկսենք։ Մինչ դա ուզում եմ նախ բարիկալուստ մաղթել բոլոր այն աղջիկներին, ովքեր նոր են միացել նախագծին, մեր նորեկներին, եւ այսօր ավելի շատ կցանկանայի հենց նորեկներ տեսնել թիմում այս պահին ուղիղ եթերին, ովքեր դեռ կասկածների մեջ են, դեռ մտորումների մեջ են, դեռ լավ չեն պատկերացնում ոլորտը, որովհետև նրանք ընդամենը նոր են միացել։ Այո, Արջան, հնարավոր է, ասեմ, մեզ մոտել է եղանակը շատ վատը, ինտերնետը եւս, կխնդրեի հենց ինտերնետը ինձ այսպես ասած խանգարու ձայնս չլսվի, անպայման տեղյակ կպահեք այդտեղ գրելով, մինուսներով, պլյուսներով։ Հիմա հասկանում եմ, որ լսվում է, տեսնելով ձեր արձագանքները, ենթադրում եմ, որ ամեն ինչ նորմալ է եւ լսվում է։ Եթե կընդհատվի, կխնդրեմ արձագանքեք անպայման։ Այո, Նունջան, շատ լավ է, որ դու էլ միացար։ Բարևներ բոլորին։ Աղջիկներ ջան, մեր առօրյան բոլորիս լցված է ինտերնետով, բոլորս էլ օգտվում ենք ինտերնետից, օգտվում ենք սոցցանցերից, մեզանից շատերը փնտրում է հնարավորություն ինչ որ բանով փոխելու իր կյանքը, մենք այսօր հենց այդ մասին ենք խոսելու, ինչպես կարող է ցանցային բիզնեսը թույլ տալ մեզ փոխել մեր կյանքը, փոխել մեր եւ առօրյան եւ ապագան, այսպես ասած, օй շատ ուժեղ ամպրոպ է։ Ունենք մենք նորեկներ, աղջիկներ, որ առաջին անգամ են միանում, ովքեր դեռ շատ չեն ուսումնասիրել բիզնեսը, կան այդպիսի աղջիկներ։ Եթե կան կնգրեք, որ դուք նորեկ եք, կարող եք ես բառը գրել չաթում։ Միանում ենք, շատ լավ։ Ապրես ալճկաս, դու այսպես ասեմ, նորեկ ես լիդերի մտածելակերպով, ինչի համար ես շատ ուրախ եմ, նոր լիդերի դիրքով, շատ ուրախ եմ, որ ունեմ իմ թիմում նմանատիպ աղջիկներ, ինչպես իմ ալճկաներ, նորեկ լինելով արդեն իրեն լիդերի կարգավիճակ է ցույց տալիս, ինչի ինձ շատ ուրախացնում է, լիքը բան արդեն պատկերացնում, հասկանում, ինչի համար շատ ուրախ եմ։ Այ հենց այսպիսի մարդիկ են, որ այս ոլորտում կարողանում են հաջողության հասնել։ Եկեք սկսենք ամենասկզբից, հա, ինչն է ցանցային բիզնեսի իմաստը։ Նախ ծանոթանանք, քանի որ հնարավոր է լինեն մարդիկ, ովքեր, ահա, Նունեսել է նորեկ, Աննան է նորեկ,
Շատ ուրախ եմ աղջիկներ։ Նախ ովքեր չգիտեն ինձ ծանոթանանք, ես Միրզոյան Մարիամն եմ։ Այս պահին գտնվում եմ ավագ տնօրենի ստատուսում, ֆիրմայում, Faberlic ֆիրմայում։ Ասեմ շատ ուրախալի փաստ, ես հաստատեցի իմ տնօրենի ստատուսը եւ ֆիրմայի կողմից հենց օրեր առաջ պարգևատրվեցի 1000 եվրո բոնուսով, ինչի համար շատ ուրախ եմ եւ տարօսը մաղթում եմ իմ բոլոր թիմակիցներին։ Ողջույն Անջան, ահա իմ ավագ նաստավնիկս։ Անջան, բարևում եմ քեզ շատ։ Այսօր քո մասին էլ ունեմ թեմա։ Տեսեք աղջիկներ, ընդամենը 2 տարի եմ համագործակցում ֆիրմայի հետ։ Մի փոքր պատմեմ իմ մասին, հա։ Ես 2 աղջիկների մայրիկ եմ, ամուսնացած եմ, ունեմ ինձ շատ օգնող ամուսին, ով այս ընթացքում միշտ ինձ պատերժ կայ արել, այսպես ասված, հա, ինձ հավատացել է, վստահել է, ինչի համար ես շատ ուրախ եմ ու շատ շնորհակալ, որովհետև այս ընթացքում հասկացել եմ, որ մեր կանայք շատերը ունեն նման խնդիր, ես այդ խնդիրը չեմ ունեցել, շատ ուրախ եմ այդ հարցում։ Մնացած տեսակետից սովորական տնային տնտեսուհի, ով ունի առօրյա հոգսեր, երեխաների խնամք եւ այդ ամեն ինչի հետ որոշեց ունենալ նաեւ սեփական բիզնես, որովհետև իմ կարծիքով նրանք, ովքեր ինձ հետ համամիտ են, այսօր իմ թիմում են, կնոջ համար միայն տնային տնտեսուհու դերը չէ, կինը կարող է նաև լավ վաստակել, կինը կարող է լինել կայացած, ունենալ կարիերա եւ օրինակ իր երեխաների համար, որովհետև կարծում եմ յուրաքանչյուր երեխա էլ իրեն շատ ավելի ուրախ, ապահով ու երջանիկ է զգում, երբ իր կարծում եմ դա եւս պլյուս է ու երջանկության առիթ։ Так, շնորհակալ եմ շատ աղջիկներ, ասեմ այսօր իմ թիմում արդեն կան տնօրեններ, այսօր ունեմ ես փոխտնօրեններ, լիդերներ, նորեկներ, կոնսուլտանտներ, շատ կանայք, 2500-ից ավել կանայք կան այսօր իմ թիմում գրանցված, ապրե շատանս, Եվ այսօր մեծ հպարտությամբ եմ ես այս նախագիծը ներկայացնում բոլորին, ովքեր կլսեն, իդեպ ասեմ այսօր հետաքրքիր մի նյութ էի կարդացել, որը այնքան շատ նմանացրեցի մեր աշխատանքին, չգիտեմ ովքեր կարդացին, եթե չեք կարդացել, կարող եք իմ վերջին պոստը նայել ծովային աստղիկների մասին, Ինչի մասին էր խոսքը, մի փոքր դա պատմեմ, հա, երբ փոքրիկ տղան հազարավոր աստղիկների մեջից հատ աստղիկներին բռնում եւ նետում էր ծովը, որպեսզի փրկվեին, եւ այն մարդով նրան ասում է ինչ ես քեզ տանջում, այսպես ասած, միևնույնն է, դու չես կարող բոլորին ծովը նետել, տղան ուղղակի պատասխանում է, որ մեկինն էլ ինքը կարող է, նույնիսկ մեկ աստղիկի համար կարող է ճակատագրական լինել Տեսեք, այսօր համացանցը լցված են օգտատերերով, կանանցով, աղջիկներով, ովքեր վստահ եմ ունեն ֆինանսական խնդիրներ եւ իրենք շատ ժամանակ տրամադրում են ինտերնետին եւ ես մեծ սիրով պատրաստ եմ ու տալու եմ ինֆորմացիա այնքան ինչքան գիտեմ ու այնքան ինչքան հասցնում եմ, որպեսզի օգնեմ այդ կանանց տարբերակ գտնել ու փոխել իրենց կյանքը լուծել մի խնդիր, լուծել կյանքում կարևորագույն այդ ֆինանսական հարցը ու ինչու միայն ֆինանսական, որովհետև այստեղ սովորում ենք ամեն ինչ, սովորում ենք մարդկանց հետ շփում, սովորում ենք լինել դրական, պոզիտիվ ու ցանկացած խնդրի համար գտնել լուծումներ, այսպես ասած։ Եվ այսպես աղջիկներ ջան Եվ այս ամեն ինչը առաջին հերթին ինչից է սկսվում, ինչ են ընդհանրապես մարդիկ որոշում փորձել ուսումնասիրել ցանցային բիզնեսը։ Ես կարծում եմ այդ ամեն ինչը կապված է մարդկանց երազանքների ու նպատակների հետ։ Հենց իմ դեպքում դա այդպես է եղել, որովհետև ներողություն Իմ դեպքում հենց այդպես է եղել, ես շատ նպատակներ ու երազանքներ ունեմ Եվ անընդհատ ինքս ինձ հարց եմ տվել, եթե ես այս նույն տեմպով շարունակեմ ապրել, արդյոք ես կկարողանամ իմ նպատակներն ու երազանքները իրականություն դարձնել։ Չեմ կարծում, թե մեզանից որևէ մեկը չունի երազանքներ, բայց եկեք ռեալ դատենք։
ով չի ցանկանում, չէ, այսպեսի հարց կա, երբ ես մարդկանց ասում չես ցանկանում ունենալ լավ մեքենա, լավ տուն, ճանապարհորդել, ինձ ասում են պատասխանը ով չի ցանկանում։ Բնականաբար բոլորն են ցանկանում։ Իսկ արդյոք բոլորն են պատրաստ աշխատել եւ այնպիսի գործողություններ անել, որ նրանց հասցնի այդ կետին, որ նրանց երազանքներն ու նպատակները իրականություն դառնան։ Եկեք մի փոքր էլ նայենք իրականությունը այսօրվա։ Ինչպիսին է հայ կնոջ ընդհանրապես տնային տնտեսուհու երազանքների շրջանակը։ Եթե մենք խորը դատենք, կտեսնենք, որ լավագույն տարբերակը դա ունենալ վարձու աշխատանք, որով ինչ կարող է անել։ Արդյոք կարող է մարդը վարձու աշխատանք լինելով այն մոդելը, որը մեզ բոլորիս ծանոթ է, դա հետևյալն է, չէ, սովորել դպրոցում, սովորել համալսարանում, ստանալ մասնագիտություն, ունենալ աշխատանք, աշխատել օրը 8 ժամ, լավագույն դեպքում, վաստակել ինչ-որ X չափի գումար, հետո թոշակի անցնել։ Իսկ այս գիծը, հա, այս process-ը, արդյոք մարդու երազանքները, որոնք ֆինանսի հետ են կապված, կարողանա բարելավել։ Հիմա շատերը կարող են ասել երջանկությունը գումարի մեջ չի, ես դրա հետ համաձայն եմ, բայց եկեք հասկանանք, որ շատ հարցեր մենք կարող ենք հենց գումարի միջոցով լուծել։ Չէ՞ որ մեր երեխաների ապագան, մեր ապրելակերպը, այդ ամեն ինչը հենց երջանկության համար է, չէ՞։ Մենք ապրում ենք, որ երջանիկ լինենք։ Իսկ ո՞նց ենք ապրում, արդյոք այդ որակը կյանքի չի կարող մեզ ավելի երջանիկ դարձնել։ Իհարկե կարելի է երջանիկ լինել նաև հին քանդված տան մեջ, բայց ավելի երջանիկ կարելի է լինել սեփական քրտինքով վաստակած եւ ավելի մեծ ու գեղեցիկ տան մեջ։ Ավելի երջանիկ կարելի է լինել ընտանիքով ճանապարհորդելով, գեղեցիկ մեքենա վարելով եւ այլն։ Եթե ունենք այդ հնարավորությունը, ինչի՞ չօգտագործենք։ Որովհետեւ եթե մենք ոչինչ չանենք ու այդ համակարգով ապրենք, որը որ ես նոր քիչ առաջ թվարկեցի, մենք երբեք դրան չենք հասնի։ Հիմա եկեք հասկանանք ինչ անենք այդ դեպքում, եթե ուզում ենք ավելին ունենալ։ Ու միևնույն է մենք աշխատելու ենք, այսպես թե այնպես յուրաքանչյուր մարդ գումար վաստակելու համար ինքը աշխատելու է։ Չի կարող ուղակի նստել ու ինքը ինչ-որ միտեղից գումար ստանալ։ Եթե պետք է աշխատենք, ուրեմն եկեք այնպես աշխատենք, որ արդյունքը ավելի շատ լինի։ Այսինքն վաստակենք ավելի շատ։ Ահա այդպիսի տարբերակ է բիզնեսը, ընդհանրապես բիզնես ասվածը եւ այն մարդիկ, ովքեր զբաղվում են բիզնեսով, բոլորդ էլ շատ լավ գիտեք, որ վաստակում են ավելի շատ։ Չէ՞ որ այդ նույն վարձու աշխատողը ինքը աշխատում է բիզնեսի տիրոջ մոտ։ Ինքը ընդհանրապես մասնագետ է, որը իրականացնում է բիզնեսմենի ծրագիրը։ Չէ՞, եթե օրինակ մարդը որոշել է արտադրել, չգիտեմ, պանիր օրինակի համար, ինքը կդնի արտադրամաս եւ իր մոտ կաշխատեն բանվորներ, աշխատողներ, տեխնոլոգներ եւ այլն։ Ու ինքը կվաստակի ավելի շատ։ Նույն հաջողությամբ ցանկացած բիզնես։ Բայց դե սովորական տնային տնտեսուհին, եթե չունի մեծ ֆինանսներ, չունի հնարավորություն իր բալիկների խնամքը թողնելու, ինչպես զարգացնի բիզնես։ Ահա այստեղ բոլորին առաջարկություն է լինում ցանցային բիզնեսը։ Ցանկացած կին, աղջիկ, ինչու ոչ նաև տղաները, պարզապես շատ եմ ասում կանայք, որովհետև մենք կանանց հետ ենք աշխատում, հնարավորություն ունեն տանը իրենց երեխաների հետ բիզնես զարգացնել։ Ես իմ սեփական օրինակով դա կարող եմ ասել։ Իհարկե ինձ համար էլ օրինակ եղել են այն մարդիկ, ովքեր ինձ հրավիրել եւ սովորեցրել են։ Այսինքն իմ նաստավնիկները, այն մարդիկ, ովքեր փորձ են ունեցել եւ արդյունք սովորեցրել են, այսօր ես ձեզ եմ փոխանցում իմ իմացածը, որովհետեւ ես դրա միջով անցել եմ ու այսօր լավ վաստակում եմ։ Եվ եկեք պատասխանենք մի քանի շատ կարևոր հարցերի։ Այդ հարցերը ինձ թվում է բոլորին է հետաքրքիր, հա։ Որն է բիզնեսի իմաստը։ Այսօր կպատասխանենք 5 հարցի։ Ինչ է պետք անել, ինչի համար են մեզ վճարելու եւ ով է մեզ օգնելու եւ դրա արդյունքը ինչ է լինելու։ Ահա այս կետերի մասին մենք հիմա կխոսենք։ Ուրեմն առաջինը որն է բիզնեսի իմաստը։ Կարծում եմ ցանկացածս էլ պատկերացնում ենք մոտավորապես ինչի ընդհանրապես բիզնեսը եւ երբեք բիզնեսը մարդուն եկամուտ բերում։ Այս բառից անհանգստանալ, վախենալ պետք չէ, որովհետեւ յուրաքանչյուրս էլ բիզնեսի մեջ ենք։ Ես դա միշտ ասել եմ, եթե դրա անունը դուք չեք դնում բիզնես, միևնույն է, սովորական գյուղատնտեսությամբ զբաղվող մարդը
թեկուզ խելքը աշխատացնող, այսինքն այն մարդը, որ օրինակ հաշվապահը, հա, ով տալիս է ինֆորմացիա գիտելիք, ինքը նույնպես բիզնեսի մեջ է, չէ, որ ինքը ինչ է անում, առաջարկում է իր աշխատուժը, առաջարկում է իր գիտելիքը եւ արդյունքում ստանում է վարձատրություն ամեն մեկը եւ ինքը գտնվում է մի բիզնեսի մեջ, որն ունի ղեկավար եւ ինքը այդ ամբողջ հաշվարկներն է, չէ, անում օրինակ հաշվապահը, էլի բիզնեսի մեջ է ցանկացած հագուստ է կարում, սպիտակեղեն է կարում եւ այլն, շատ տարածված մեթոդ կամ մատնահարդարությունը, վարսավիրությունը, այս բոլորը փոքրիկ բիզնեսներ են, որոնցով կանայք զբաղվում են։ Հիմա տեսեք, երբ է ստացվում արդյունք ընդհանրապես, երբ լինում է ապրանքաշրջանառություն, չէ, երբ է լինում եկամուտ, երբ մարդը ունի առաջարկ, ունի ապրանք, ներկայացնում է եւ եթե կա աղջիկներ ինձ մոտ ինտերնետը գնացել էր, խնդրում եմ կգրեք հետադարձով, եկավ կապս թե ոչ, եթե լսում եք ինձ պլյուսներ կդնեք, ոնց որ թե միացել ենք, մի երկու պլյուս տեսնեմ ու շարունակեմ, լսվում է ինձ, Ճիշտն ասած SMS-ները չի ահա, լավ, տես արդեն, լավ, ուրեմն սկսում ենք, շարունակեմ, ինտերնետի խնդիր եղավ աղջիկներ, ահա, շատ լավ, հիմա տեսեք, ընդհանրապես բիզնեսում իմաստը, բիզնեսի իմաստը դա ապրանքաշրջանառություն կազմակերպելն է, ահա սա այն գլխավոր իմաստն է, որի համար մարդիկ գործունեություն են ծավալում, մեր բիզնեսում նույնպես այդպես է, մենք նույնպես կազմակերպում ենք ապրանքաշրջանառություն, բայց եկեք չշփոթենք վաճառքի հետ, մենք չենք վերցնում ապրանք, կատալոգ եւ առաջարկում ում տեսնում ենք, հա, ներկայացնում ենք կատալոգը կամ ապրանքներ պատվիրում ենք, հետո չգիտենք ինչպես վաճառենք, ում վաճառենք, ինչ անենք, հաճախ մարդիկ ասում են ես պարտքեր ունեցա այդ աշխատանքի պատճառով եւ այլն, դա սխալ աշխատանքի արդյունք է եւ դա ցանցային բիզնես չէ ընդհանրապես։ Վերցնել ապրանքներ ու ուղղակի մի Անի տոպրակով վաճառել, դա ցանցային բիզնեսը չէ, դա պետք է արդեն մարդիկ հասկանան, չնայած եմ ժամանակի հետ այդ մտածելակերպը արդեն կանցնի, հիմա տեսեք, ինչ ենք մենք անում, այսօր Faberlic ֆիրման ունի մեծ տեսականի, ապրանքների լայն տեսականի և մեր խնդիրն է ինֆորմացիոն գովազդի միջոցով կազմակերպել ապրանքաշրջանառություն, ինֆորմացիոն գովազդի միջոցով ոչ թե ապրանքը վերցնել ու վաճառել, այլ բիզնեսի միտքը վաճառել, այլ ապրանքի մասին ինֆորմացիան վաճառել, այսպես կարող եմ ասել։ Այսինքն դա պրոցես է, որի համար ժամանակ է պետք սովորել եւ կազմակերպել այդ ամբողջ աշխատանքը։ Ես այսպես կարող եմ ասել, սա մենեջերի աշխատանք է։ Նա վերահսկում է ընդհանուր գործունեությունը, չէ, յուրաքանչյուր հաստատությունում։ Նույնն է այստեղ է, մենք վերահսկում ենք խանութի զարգացումը, ապրանքաշրջանառությունը, թե ինչպես է դա լինում, դա արդեն հաջորդ թեման է, այսպես ասած։ Հիմա տեսեք, ինչպես ենք մենք ընդհանրապես ապրանքաշրջանառություն կազմակերպում։ Ձեզանից յուրաքանչյուրը ամեն օր դա անում է։ Ձեզանից յուրաքանչյուրը ամեն օր կազմակերպում է ապրանքաշրջանառություն։ Հիմա կասեք ինչպես, այս սովորական ձեր տան գնումները, երբ դուք գնում եք խանութ և ապրանք եք գնում, գումարը ծախսում եք, ապրանքը գնում եք, գալիս եք տուն, դուք կազմակերպեցիք ապրանքաշրջանառություն տվյալ խանութի տիրոջ համար, և եթե դուք խորհուրդ տաք ձեր ընկերուհուն, ծանոթին, բարեկամին, որ օգտվեն այդ խանութից, դուք մեծացրեցիք նրա ապրանքաշրջանառությունը, տվեցիք ավելի մեծ եկամուտ խանութի տիրոջը, իսկ ձեզ ինչ օգուտ դրանից։ Չէ՞ որ դուք ընդամենը մեկ խորհրդով կարող եք կազմակերպել մեծ ապրանքաշրջանառություն։ Հիմա դուք պատկերացրեք, դուք ընդամենը ձեր ընկերոջը հրավիրեցիք, ոչ թե հրավիրեցիք, այլ ընդամենը պատմեցիք, որ դուք մտել եք օրինակ այսինչ սուպերմարկետը, գնել եք, չգիտեմ, այսինչ սոկը, թեյը, չգիտեմ ինչը, ու հաջորդ օրը ձեր ընկերուհին օգտվի այդ խանութից, ինքն էլ ինչ-որ մի բան տեսնի, հավանի, նայել խորհուրդ տա մեկ ուրիշ ընկերուհունում դուք չեք ճանաչում, ու այսպես դուք առանց խորը մտածելու, որ դա
իրենից ներկայացնում է աշխատանք, դա խորհրդատվություն է իրենից ներկայացնում, դուք դա անում եք ամեն օր։ Դուք հագուստ եք գնում, կոշիկ, աքսեսուարներ, պատմում եք այդ մասին։ Հիմա տեսեք, կա մի այլ տարբերակ, նույնը կատարել, կազմակերպել էլի ապրանքաշրջանառություն, բայց դրանից եկամուտ ունենալ։ Այ ինչպես է դա լինում։ Դա արդեն ինտերնետ խանութի զարգացումն է, այսինքն ֆիրման տալիս է պատրաստի ինտերնետ խանութ։ Դուք չեք մտածում որտեղից ապրանք, ինչպես այդ ապրանքը կհասնի տիրոջը, ինչպես կվճարի, ոնց կանի, ինչ կանի։ Դուք ընդամենը ներկայացնում եք, ընդամենը խորհուրդ եք տալիս եւ ձեր խորհրդատվությունը վարձատրվում է, ֆիրման ձեզ հետ կիսում է եկամուտից որոշակի տոկոսներ, հետո կխոսենք ինչ տոկոսներ։ Ես ընդհանուր միտքն եմ ուզում դուք հասկանաք, թե ինչպես է լինում այդ ապրանքաշրջանառության կազմակերպումը։ Դուք գնումներ եք կատարում, արդեն իսկ դուք օգուտ տվեցիք, արդեն իսկ դուք ապրանքաշրջանառություն արեցիք, որովհետև ֆիրմայում այնպիսի ապրանքներ են, որոնք ամենօրյա օգտագործման են, առաջին անհրաժեշտության օգտագործման ապրանքներ են, այսա շատ կարևոր է բիզնես զարգացնելու համար։ Տեսեք, մենք պետք է շատ լավ ուսումնասիրենք ու հասկանանք մենք ինչ ապրանքի շրջանառությամբ ենք զբաղվում։ Մի ապրանք, որը այսօր մարդը գնեց, վաղը վերջանում է։ Մենք մշտական գնորդ ենք դառնում մեր իսկ խանութից եւ մենք անընդհատ եկամուտ ենք ստանում մեր իսկ գնումներից։ Տեսեք, այսպիսի օրինակ, հա, ֆիրման տալիս է խանութը, մենք գնումները անում ենք, զեղչը ստանում ենք, կազմակերպած ապրանքաշրջանառությունից տոկոսը ստանում ենք, նվերները ստանում ենք, ընդամենը լողանալով, լվացվելով, տուն մաքրելով, հագնվելով, այնտեղ ունենք առողջության բաժին, թեյեր, աքսեսուարներ, տեսականին շատ լայն է, եթե ես հիմա թվարկեմ, չի վերջանա։ Միայն կատեգորիաները 15-ից ավել են իրենց ենթաբաժիններով։ Այսինքն սա մի հսկա սուպերմարկետ ասեմ, գիպերմարկետ ասեմ, ինքը հսկայական խանութ է ու յուրաքանչյուրը կկարողանա գտնել այն, ինչը իրեն պետք է։ Ահա եւ կազմակերպվեց ապրանքաշրջանառություն։ Սա դժվար չէ, սա բիզնեսի իմաստն է, գլխավոր միտքն է։ Հիմա եկեք անդրադառնանք մյուս հարցին։ Ինչ է պետք անել, հա, որ այս ամբողջ process-ը աշխատի, որն է մեր քայլը։ Տեսեք, որպեսզի ապրանքաշրջանառությունը մեծանա, մեզ ինչ է պետք անել, մեզ պետք է ստեղծել թիմ, հրավիրել մարդկանց, ովքեր կօգտվեն, ովքեր կլինեն ֆիրմայի հավատարիմ հաճախորդներ, այսինքն իրենց տան առօրյա գնումները կտեղափոխեն ֆիրմա, եւ այնպիսի մարդիկ, ովքեր կցանկանան նաեւ գումար աշխատել։ Եվ ինչ պետք է անենք հաջորդ քայլը, պետք է սովորենք նախ։ Սա շատ կարևոր կետ եմ համարում։ Գիտեք ինչն է հետաքրքիր, ուրեմն այս իմ աշխատանքային փորձի ընթացքում ես հասկացել եմ, որ մարդիկ ցանկանում են առանց սովորելու ամեն ինչ իմանան բիզնեսի մասին։ Այդպես չի կարող լինել, սա էլ է մասնագիտություն, սա էլ է ոլորտ, պետք է անպայման ուսումնասիրել եւ սովորել, թե ում մոտ ինչքան ժամանակ դա կպահանջի, արդեն կախված է անհատապես, կախված է ինչքան ժամանակ կտրամադրի, կախված է նրա ընդունակություններից, բայց այն, որ կարելի է սովորել ու դառնալ ոլորտում հաջողակ, փորձված, խելացի մարդ եւ ճիշտ ինֆորմացիա տալ իր թիմին, դա շատ կարեւոր է։ Ես վստահ եմ, ձեզանից շատ-շատերն են հանդիպել մարդկանց, ովքեր իրենց բիզնես են առաջարկում, բայց իրենք էլ չեն կարողանում խոսել բիզնեսի մասին, իրենք էլ չգիտեն ինչ են առաջարկում, շատ վատ ձևով են ներկայացնում, դա գալիս է ոչ ճիշտ աշխատանքից։ Ու ես հասկանում եմ, որ այդպես առանց սովորելու, առանց ճիշտ ինֆորմացիա ունենալու մարդկանց տալը, ինֆորմացիա տալը բերում է արդեն թյուրիմացության, որովհետև մարդիկ այլ պատկերացումներ են կազմում բիզնեսի մասին։ Այ օրինակ հենց մեկը նա, որ մարդը մտածում է, որ ինքը պետք է ապրանք վաճառի։ Գնում տոպրակներով ապրանք առնում, բերում է իր տուն, չի կարողանում վաճառել, հետո ասում է, չէ, գիտեք, այդ բիզնեսը լավը չէր, ես այդտեղ տակ տվեցի։ Շատ տարածված օրինակ։ Դրա համար մյուս կետը սովորելն է։ Եվ երրորդ կետը ինչ անել, գտնել այնպիսի մարդիկ, ովքեր կանեն այս երկու գործողությունը։ Գտնել բիզնես պարտներների, ովքեր կօգտվեն, կհրավիրեն մարդկանց ու կսովորեն։ Կսովորեն նույնը, ինչը եւ դուք եք սովորել։ Սա պարզ մեխանիզմ է, ընդհանրապես այսքանը եւ դա շատ կրկնօրինակելի է, որովհետեւ օգտվում ենք, սովորում ենք, հրավիրում ենք նոր մարդկանց։
եւ իրեն սովորացնում նույնը։ Ընդհանրապես սա պետք է կատարել։ Ինքը իրականում գործողությունը շատ պարզ է, եթե մարդը կետարկետ ուսումնասիրի։ Եկեք հասկանանք հիմա ինչի համար է մեզ ֆիրման վճարելու։ Լավ, ենթադրենք մենք ապրանքաշրջանառությունը կազմակերպում ենք, կարծում եմ բոլորին շատ հետաքրքիր է այդ եկամուտի պահը, չէ՞, ինչի համար պետք է մեզ ֆիրման վճարի։ Ֆիրման ունի մարքեթինգ պլան, այսինքն հստակ ծրագիր, համաձայն որի ֆիրման կպատրաստվում է վարձատրել։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ մեր մարքեթինգ պլանը։ Իհարկե վստահ եմ առաջին հայացքից չեմ ասում, որ պետք է ամեն ինչ պարզ լինի, բայց այս նկարը ոնց որ մի քիչ լավ չի երևում, փորձեմ ամեն դեպքում։ Տեսեք, ուրեմն սա մեր մարքեթինգ պլանն է, այն բոլորի համար հավասար է, կապ չունի այսօր ես գրանցվել, թե դիրեկտոր ես, այն նույնն է բոլորի համար։ Ինչից է սկսվում։ Սկսվում է աստիճաններից, սկսվում է կոնսուլտանտի աստիճանից եւ կամաց բարձրանում է։ Եկեք ես ավելի շուտ այս նկարը ձեզ ցույց տամ։ Սա ես ձեզ ցույց տամ, սա ֆիրմայի մարքեթինգ պլանն է, որը սկսվում է 0-ից, այստեղից ենք մենք սկսում, ամենաառաջին աստիճանը, եւ հերթով բարձրանում 3%, 6%, 9 ու եւ այսպես մինչեւ տնօրենը 23%։ Սա նշանակում է, երբ մենք մեծացնում ենք մեր թիմը, կազմակերպում ենք ապրանքաշրջանառություն, ֆիրման տոկոսները բարձրացնում է մեր վարձատրության։ Տեսեք ինչքան է բարձրանում, աղջիկներ, այսքան աստիճաններով դուք կարող եք բարձրանալ։ Ես հիմա գտնվում եմ ավագ տնօրենի աստիճանին, մենք ունենք արդյունավետ տնօրեն, ոսկե տնօրեն, ռուբինե տնօրեն, ադամանտ, էլիտնի դիրեկտոր, կոնկրետ մեր թիմում այս բայդրությամբ միջև այստեղ մեր Քնարիկ Խաչատրյանն է գտնվում, սպասում ենք հաջորդ ազգային եւ այսպես կարելի է բարձրանալ։ Հիմա տեսեք, իսկ այս նկարում ներկայացված է այն տոկոսն, այն բալային համակարգը, տեսեք, որը համապատասխանում է տոկոսին, օրինակ 100 բալը դա 3%-ն է, 200 բալը դա 6%-ն է։ Հիմա նաև կբացատրեմ բալերի, որտեղից այս բալերը, ինչ են այս բալերը։ Եվ այսպես, մինչև դիրեկտորի աստիճանը դուք կարող եք ունենալ 23% վարձատրություն, որը 300,000-ից բարձր եկամուտ է։ Սա հրաշալի պրոյեկտ է, աղջիկներ, այս ծրագիր իրականացնելը բարդ չէ, հիմա ես կասեմ դա ինչպես է կազմակերպվում, եւ դուք ընդամենը այսպես ասեմ, հա, հստակ սահմաններ չեմ կարող նշել, բայց 6 ամսից 1 տարի, տարիուկես հնարավոր է հասնել այս արդյունքին, նայած արդեն ով ինչպես կաշխատի։ Հիմա եկեք հասկանանք մարքեթինգ պլանի այս տոկոսները ինչ են իրենցից ներկայացնում, հա, բալերը ինչ են իրենցից ներկայացնում։ Տեսեք, յուրաքանչյուր մարդ կատարում է գնումներ։ Դե արդեն ասեցի, որ պայմանն է խանութ փոխելը եւ օգտվել տվյալ ֆիրմայից։ Եվ օրինակի համար մարդը կատարել է պատվեր, ասենք 20,000 դրամի, օրինակ եմ ասում։ Դա կարա համարվի բալով 20 բալ։ Ես սա միայն պայմանական եմ ասում, որովհետեւ դրանք փոփոխական են։ Ոչ մեկ սա չֆիքսի այդպես, որպես այդպեսին, հա, որ 20,000 դրամը 20 բալն է, չէ, դա այդպես չէ։ Ես հիմա պայմանական թիվ եմ ասում։ Օրինակ դուք կազմակերպեցիք 20 բալի ապրանքաշրջանառություն։ Հրավիրեցիք ձեր թիմ եւս օրինակ 4 հոգու եւ միասին 5 հոգի դարձաք յուրաքանչյուրից 20 բալի ապրանքաշրջանառություն։ Ընդհանուր թիմային 100 բալ։ Ստացվեց առաջին ստատուսը։ Հիմա նույն հաջողությամբ դուք կարող եք ավելի շատ մարդ հրավիրել եւ բալերը ավելի շատ ստանալ։ Յուրաքանչյուր ապրանք ունի բալային միավոր։ Հիմա տեսեք, հնարավոր է, այսպես ասեմ, դիրեկտոր դառնալու համար պետք է հավաքել 3000 բալ։ Հաճախ մարդիկ լսում են, օ 3000 բալը ես չեմ կարող, չեմ զարմանում, իրոք չեմ զարմանում, որովհետև երբ ես էլ ծանոթացա մարքեթինգ պլանին, նույնիսկ երբ ամուսնուս ներկայացրեցի, թե երբ դիրեկտոր կդառնամ, ինքը ասեց, լսի դու կարող ես 3000 անել, չէ՞ որ այդ ժամանակ ես անում էի 10 բալ։ Ընդամենը ես էի ու իմ պատվերն էր 10 բալի պատվեր ու ես իրան ասում եմ, գիտես, ես դառնալու եմ դիրեկտոր, անել եմ 3000 բալ։
Ու ինձ ասում է, բայ դու ո՞նց ես դա անելու։ Ասացի կանեմ, եթե այսքան կանայք կարողացել են անել, ուրեմն ինչ կա դրա մեջ, որ ես չանեմ։ Կտեսնես, որ անել եմ։ Ու այդպես էլ եղավ։ Տեսեք ինչու՞մն է հարցը, որովհետև երբ մենք սովորում ենք, երբ մենք սկսում ենք նաստավնիկին լսել, գործողություններ իրականացնել, դա արագ է ստացվում, որովհետև դու մենակ չես աշխատում, դու աշխատում ես թիմով։ Այսօր ոչ միայն 3000, ես թիմային անում եմ 8600-ից ավել բալ։ Տեսեք, ես վախենում էի, կամ ավելի շատ էր ամուսինս էր վախենում 3000-ին չհասնելուց, ես այսօր անում եմ 8600-ից բարձր բալ։ Այսինքն անհանգստանալ ընդհանրապես պետք չի, դա կարելի է անել տարբեր տարբերակներով, դա կարելի է անել օրինակ ունենալ մարդիկ, ովքեր կանեն 50 անձնական բալ, մարդիկ, ովքեր կանեն 100 բալ, մարդիկ, ովքեր կանեն 10 բալ, արդեն նայած թե ինչպիսի մարդիկ, օրինակ եթե ունենաք 30 հոգի, ով կանի 100 անձնական բան, դա ձեզ եղավ արդեն դիրեկտորի ստատուս։ Նույն հաջողությամբ, եթե դուք ունենաք օրինակ 60 հոգով անում է 50 անձնական բալի պատվեր, եւս եղավ դիրեկտոր, ու հնարավոր է այդ 50-ի մեջ, չէ, 60-ի մեջ լինեն մարդիկ, ովքեր իրանք էլ կհրավիրեն, դա մտնում է դրա մեջ, այսինքն 60-ի մեջ դուք հրավիրեցիք, ենթադրենք 30 հոգու, եւ յուրաքանչյուրն էլ հրավիրեց իր կողմից մարդիկ, հա, որ բոլորի գնումները կդառնա արդեն այդ 1100 բալը։ Այնպես որ աղջիկներ, հավաքել բալեր, մեծացնել թիմը դա խնդիր չի, երբ դուք ունեք փորձառու նաստավնիկներ, ովքեր ձեզ ամեն հարցում սովորացնելու են, օգնելու են։ Մենք այսօր թիմում ունենք 37-ից ավել դիրեկտորներ։ Դա նշանակում է, որ դուք կարող եք լինել 38-րդը, 39-րդը։ Միշտ հիշեք, հա, եթե ինձ էսպես էին ասում, ավելի ճիշտ իմ օրինակն ասեմ, այդ բիզնեսում 100-ից մեկը կարա հաջողության հասնի, ասում է շատ լավ, ուրեմն այդ 100-ից մեկը հենց ես եմ լինելու։ Եթե 100-ից մեկը կարա հասնի, ուրեմն ես կլինեմ այդ 100-ից մեկը։ Եթե 100-ից մեկը կարա հասնի, ուրեմն դուք կլինեք այդ 100-ից մեկը, եթե դուք դա ցանկանաք։ Ամեն ինչ այստեղից է գալիս։ Վայ շատ ափսոս, հավանաբար կապերն է, ճիշտն ասած ես բոլոր գրածները չեմ հասցնում նայել աղջիկներ, ներող եղեք, հարցերը վերջում կուղեք, հա, եթե հարցերը եղել են եւ ես չեմ նկատել։ Հիմա եկեք մյուս կետին անդրադառնանք, որի մասին ասեցի պետք է խոսենք, ով է մեզ օգնելու, ճիշտ է, ես խոսքի մեջ ասեցի, բայց հիմա եւս անդրադառնամ, ով է մեզ օգնելու։ Իրականում մենք օգնողներ շատ ունենք, դուք նույնպես շատ օգնողներ ունեք։ Մեր փորձառու նաստավնիկները, այ իմ սիրելի Աննա Թամազյանը, ով հենց այս պահին ինձ հետևում է, ինչի համար շատ ուրախ եմ, ով դիրեկտոր էր այն ժամանակ, երբ ես գրանցեցի, ու ես այսպես, ինչպես այսօր դուք լսում եք իմ սկայպերը, իմ ուղիղ եթերներն ու թեմաները, այդպես ես լսել եմ իմ Աննային, այն ժամանակ նորեկ, հա, ես նորեկ եմ եղել, իմ դիրեկտորը եղել է Աննա Թամազյանը, այսպես սովորել եմ իրենից, սովորել եմ Մարի Սարգսյանից, սովորել եմ Քնարիկ Խաչատրյանից, կանայք, ովքեր այսօր արդեն բավականին լավ ստատուսներում են գտնվում, ինձ համար օրինակ են եղել։ Ինչ սովորեցրել են, ու այսօր ես ձեզ եմ սովորեցնում, ասեմ շատ սիրում եմ իմ նաստավնիկներին, որովհետև իրենք սրտացավոր են, չկար մի պահ, որ ես կարող է վերցնել հեռախոսը զանգի ու իրանք իմ հարցին չպատասխանեն կամ ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ սենց նեղանալու առիթ լիներ, չի եղել նման ընդհանրապես ոչ մի բան, կապ չունի տարիքային տարբերությունը, չնայած այն, որ օրինակ իմ Աննայի Մարիի մեջ կա տարիքային տարբերություն, մենք դա չենք նկատել ընդհանրապես, ընկերուհիների նման ենք աշխատել, արդեն հարազատների նման ենք աշխատում, այնպես որ այստեղ կա այդ թիմային պատերժ կա նաստավնիկի օգնությունը, ով պատրաստ է 24 ժամ ձեզ օգնել։ Հիմա կասեք ինչի համար, ինչի պիտի օտար մարդը ինձ օգնի, որ ես բիզնես զարգացնեմ, հարստանամ, չէ, շատ ասում են, ինչով կարող եմ օգտակար լինել, եւ երբ ես մարդուն ասում, ես ինքս եմ պատրաստում քեզ օգտակար լինել, մի տեսակ սենց դիսկոմֆորտ վիճակ է ստացվում, բայց իրականում դա այդպես է աղջիկներ։ Հիմա կբացատրեմ ինչու համար են մեզ օգնում, ինչու եմ ես այսօր ձեզ օգնում, որովհետև սա փոխադարձ համագործակցություն է։ Եթե ես ձեզ կարողանամ օգնել ու դուք առաջ գնաք, դուք գումար շատ վաստակեք, ես նույնպես շատ կվաստակեմ։
Եթե ես ունենամ դիրեկտորներ իմ թիմում, ես կլինեմ ավելի բարձր դիրեկտոր ու դուք նույնը կանեք ձեր թիմի աղջիկների հանդեպ։ Դուք նրանց կսովորեցնեք, որպեսզի նրանք էլ առաջ գնան, որպեսզի ձեր ստատուսը բարձրանա։ Ոչ մեկ այստեղ միանգամից դիրեկտոր չի դառնում, այլ հաճախ լսում ենք ծեծված թեմա ու կարծիք, հա, որ այդտեղ գումար աշխատում են վերևներում դիրեկտորները, նոր գրանցված մարդուն օգտագործում են այսպիսի անհեթեթ միտք։ Հարգելի այդպես մտածող կանայք, աղջիկներ, դա ուղղակի չի տեղավորվում տրամաբանության մեջ, չէ՞ որ այն դիրեկտորը, մեկը ես այսօր դիրեկտոր լինելով սկսել եմ լրիվ զրոյից, բացարձակ զրոյից ու այսօր դարձել եմ դիրեկտոր, նույնը մնացած բոլորը, ու դուք էլ կարող եք դա անել, իսկ ով ասեց, որ դիրեկտորը հենց այնպես երկնքից դարձավ։ Չէ, աղջիկներ, այստեղ ծանոթով չի, այստեղ նշանակումով չի, ով շատ փող տվեց, ով շատ ծանոթ ունեցավ, ով լավ ծանոթ ունեցավ, լավ թիկունքի ունեցավ, ինքը կդառնա դիրեկտոր, նախկին խելացին էլ դուրս կհանի աշխատանքից, չկա տենց բան։ Ով աշխատեց, ով խելացի գտնվեց, ով լսեց իր նաստավնիկին, նա էլ առաջ կգնա։ Այ այստեղ ինձ այնքան է դուր եկել այդ process-ը, որ այստեղ այնպես չի, հա, որ ոնց ասեմ, ուժեղի մոտ թույլն է միշտ մեղավոր, չկան այստեղ ուժեղներ, այստեղ կան խելացիներ եւ խելացիները առաջ գնում են։ Ոչ մի խելացի չի կարող ինչ որ մեկի պատճառով առաջ չգնալ։ Չի կարող ինչ-որ մեկը նրան ասել, վայ գիտես, ես պիտի այս պաշտոնը զբաղեցնեմ, որտեղ սա պաշտոն չի, սա ընդհանրեն աշխատանքի արդյունք է։ Եվ այս աշխատանքի արդյունքում մենք ունենում ենք ինչ-որ ունենք, մենք ունենում ենք հաջողություն, մենք ունենում ենք լիքը հնարավորություններ։ Տեսեք, այս մասով եւս կարծում եմ օգնողների հարցը լուծեցինք, ովքեր են մեզ օգնելու։ Գիտեք, մի ինչ հարցել է նաեւ շատ մարդկանց անհանգստացնում, բիզնեսի օրինական լինելը։ Ասեմ, որ բիզնեսը օրինական է, սիրելի գործընկերներ, այն ունի պետական գրանցում, պետռեգիստրում։ Ես ինքս այս պահին անհատ ձեռներեց եմ, ունեմ իմ պայմանագիրը ֆիրմայի հետ, իդեպ ասեմ, ընտանեկան պայմանագիր, ես եւ ամուսինս ունենք ընտանեկան բիզնես, մենք կարող ենք մասնակցել ֆիրմայի կողմից կազմակերպվող ճանապարհորդություններին միասին, հիմա այդ մասին եւս կխոսեմ, մի քանի օրինակներ ձեզ կներկայացնեմ, եւ ես այսօր եկամուտները ստանում եմ բանկով, օրինական տարբերակով, այստեղ սպիտակ, պարզ, թափանցիկ եկամուտներ են, աշխատեցիր այսքան, կվարձատրվես համապատասխան չափի եկամուտ։ Սկզբնական շրջանում իհարկե, երբ եկամուտները փոքր են, երբ մենք դեռ փորձաշրջանի մեջ ենք, եթե ունենք արդեն եկամուտ, որը փոքրից է սկսում, շատ փոքր եկամուտից անդադ աճում է։ Այդ գումարները նստում են մեր Faberlic-ի անձնական հաշվում, ոչ միտեղ չեն կորում, մենք դա ծախսում ենք մեր գնումների վրա, ավելցուկը հավաքում ենք եւ պայմանագիրը կնքելուց այն կանխիկացնում ենք։ Էնպես որ դա անհանգստության թեմա չէ բոլորովին, որովհետեւ սա օրինական բիզնես է, եւս մեկ անգամ կրկնեմ։ Հիմա տեսեք աղջիկներ, ես ուզում եմ մի փոքր առավելություններն, լավ մի քանի առավելություններ նշեմ, նոր անցնենք առաջ։ Տեսեք, ինչն է գրավել ինձ նաև այս բիզնեսում, որ դու ունես ժառանգություն թողնելու հնարավորություն, ինչը շատ քիչ ցանցային բիզնեսներում, ու ճիշտն ասած ես շատ տեսակներ եմ ուսումնասիրել, բայց դեռևս չեմ տեսել sense հնարավորություն, որ կարելի է քո ստեղծածը թողնել ժառանգություն։ Այստեղ դու բոլոր մայրիկները ունեն մայրական բոնուսներ, գործում է բոնուսների լայն տեսականի, այսպես ասած, հա, մենք ունենք բոնուսների շատ մեծ տեսականի, հիմա մի քանի այդպիսի բոնուսների հետ ձեզ կծանոթացնեմ, իրանք շատ սիրուն թվեր են։ Հիմա մեկ վայրկյան։ Աղջիկներ, տեսեք մեր բոնուսները, ուղղակի շքեղություն։ Ես իմ առաջին, ինչպես արդեն նշեցի, ստացել եմ տնօրենի բոնուսը 1000 եվրոն, ինչի համար շատ ուրախ եմ, պատրաստվում եմ ստանալ ավագ տնօրենի բոնուսը, պլանավորում եմ ամանորին ստանալ արտիացիա տնօրենի բոնուսը, կարծում եմ նպատակս պետք է իրականացնեմ, 1,40,000 դրամ, եւ այսպես շարունակ բոլոր բոնուսները պատրաստվում եմ ստանալ եւ սովորեցնել, որպեսզի իմ գործընկերուհիները նույնպես ստանան այսպիսի եկամուտներ, նայեք աղջիկներ, օրինակ էլի տար տնօրեն 4,680,000 դրամ, ազգային տնօրեն 9 միլիոն եւ այսպես շարունակ աղջիկներ, հիմա որ կարդամ հնարավոր է շատերը չգիտեմ ինչ կմտածեն,
Հա, Աննես, շնորհավորում եմ քեզ շատ, 2 բոնուս ստացել է մեր Աննա Թամազյանը, իհարկե այստեղ մենք շատ դիրեկտորներ ունենք, ովքեր ստացել են այս բոնուսները, դրանք մեզ են սպասում աղջիկներ, մեզ աշխատասեր և ուժեղ կանանց, կցանկանամ հիմա նաև մի քանի ավելի ճիշտ մի հատ հրաշալի հնարավորության մասին, այս նկարը ոնց սիրեցի, ես երեկ էի պատրաստել, այնքան հավես, այնքան բարձր տրամադրությամբ չեք պատկերացնի, ահա մեր Աննչկան բեմում Մոսկվայում մեր գործընկերուհիները մասնակցեցին մեծ ֆորումին անցյալ տարի, որը տեղի ունեցավ Մոսկվայում, ստացան իրենց բիզնես չեկերը, հրաշալի օր անցկացրեցին, օրեր, ես կասեմ, մենք հետևում էինք նրանց, իրոք հրաշալի նախագիծ, որը կանանց տալիս է անբացատրելի զգացողություններ ու մեծ հնարավորություններ։ Ես երբ նորեկ էի, այդ տարի առաջին անգամ հետևեցի Քնարիկ Խաչատրյանին, ով Սոչիում բարձրացավ բեմ և ստացավ իր մրցանակը։ Դա ինձ համար մեծ մոտիվացիա էր տեսնել հայուհու, տեսնել Հայաստանի անուն, լսել ավելի ճիշտ Հայաստանի անունը բեմից և ուրախանալ, որ ինքը իմ նաստավնիկն է և այս բեմում ես նույնպես կարող եմ հայտնվել։ Եվ դա լինելու է, ցավոք սրտի այս տարի վիրուսն է խանգարում, հակառակ դեպքում մենք մեր թիմով կլինեինք Մոսկովյան մեծ բեմում, և հենց այդ նույն տարին ես հետևում էի, թե ինչպես էր հանգստանում Ինդոնեզիայում Քնարիկ Խաչատրյանն իր ամուսնու հետ անվճար ֆիրմայի կողմից տրամադրված ճանապարհորդության շնորհիվ, ինչը ևս նպատակ է ինձ համար, ես անկեղծ ասեմ, երբեք ոչ մի տեղ չեմ եղել Հայաստանից դուրս ինչ-որ հանգստյան գոտիներում և դա այսօրվա համար ինձ համար նպատակ է, ես նպատակ եմ դրել, որ լինեմ էկզոտիկ երկրներում հանգստանալու ընտանիքիս հետ միասին և ես այդ նպատակին էլ կհասնեմ, իսկ ֆիրման ինձ դրանում կօգնի, կտրամադրի ինձ անվճար ճանապարհորդություն, տեսեք, սա մեր երևանյան ֆորումն է եղել Երևանում, որտեղ մեր տնօրեններն են, հրաշալի իմ նաստավնիկները Մարին է այստեղ երևում, Աննչկաս, բոլորն էլ հրաշք են, աղջիկներ նկարներ այնքան շատ ունենք, ես ուզում եի մեկ նկարի մեջ տեղավորեի, հնարավորինս չափ փորձեցի, սա հաճելի օր մեր գործընկերուհիները, մենք միշտ դրական ու պոզիտիվ միջավայրում ենք միայն, ինչը ինձ շատ-շատ է ուրախացնում, սա Իտալիայից է, այս մեջտեղի նկարը, բարձր ստատուս ունեցող դիրեկտորների հետ, ևս ֆիրմայի կողմից անվճար ճանապարհորդություն, և այս տարի իմ ամենամեծ ու ամենաուրախալի հանդիպումներից մեկը, երբ ես շփվելով միշտ օնլայն, քանի որ ես ապրում եմ Ռուսաստանում, և երբ եկա Հայաստան, հենց այդ ժամանակ տեղի ունեցավ Մանյա Սահակյանի գրասենյակի բացումը Գյումրի քաղաքում, մենք մեծ թիմով հավաքվեցինք, շատ հաճելի օր, շատ ուրախալի ծանոթություններ, հրաշալի կանայք բոլորը, չեմ կարող նկարագրել ինչքան մեծ են այդ զգացողությունները և դու լինելով տնային տնտեսուհի մայրիկ դու ունես մեծ թիմ, մեծ կոլեկտիվ ու ամենակարևորը, որ կոլեկտիվում մեկը մյուսին օգնելու համար, այսինքն ամեն վայրկյան պատրաստ են, կապ չունի ում դիրեկտորն է, ում թիմում է, եթե ես հարց ունեմ, ինձ օգնում են բոլոր դիրեկտորները, եթե իմ նորեկը հարց ունի, նրան պատասխանում են մյուս թիմակիցները, սա ուղղակի հրաշալի աշխատանք է, ես ունեցել եմ աշխատանքային փորձ, աշխատել եմ և այնտեղի մթնոլորտն ու միջավայրը լրիվ ուրիշ պատկերացում էր ինձ տալիս այս ամեն ինչի մասին, ընդհանրապես կոլեկտիվ ասվածի մասին, բայց այսօր, երբ ես ունեմ այսպիսի կոլեկտիվ, լրիվ փոխվել է պատկերացումս, տեսեք, ես իմ Քնարիկ Խաչատրյանի հետ, ում շատ ուրախ էի ծանոթության համար, ավելի ճիշտ անձամբ շփման համար, մենք հաճելի օր ունեցանք, Մարի Սարգսյանը իմ նաստավնիկը, ով օր ու գիշեր ինձ օգնել է ամեն հարցում, իհարկե իմ Աննա Թամազյանը, ահա մեր օգնականները և իհարկե իրենք շատ են, ես սա ձեզ ներկայացրեցի և ահա իմ, չբացեց, լավ ոչինչ, այստեղ իմ եկամուտներն է, որ ինձ մեծ ուրախություն է պարգևել, երբ ես առաջին անգամ ստացա միլիոնից ավել եկամուտներ,
իրոք դա ինձ համար մեծ ձեռքբերում էր, ես վստահ եմ, որ որտեղ պետք է աշխատեմ, որ կարողանամ այսպես վարձատրվել, այն էլ տանից, ոչ միտեղ, իսկ այստեղ ես վարձատրվում եմ ու պատրաստվում եմ ամսական սարքել եկամուտներս 1 միլիոն դրամ, ինչու ոչ եւ ավելի բարձր։ Հիմա տեսեք, ինչի մասին ես բաց թողեցի։ Ինչ չասեցի, կարծում եմ ամեն ինչ ասեցի եւ հիմա ուզում եմ մեր նորեկներին, բոլոր նորեկներին հիշեցնել իրենց քայլի մասին, իրենց նվերի մասին, ասեմ, որ մեր բոլոր նորեկները ունեն նվեր ֆիրմայի կողմից, ովքեր դեռ չեն կատարել իրենց առաջին պատվերները, շտապեք, դա ամենահավես պահերից մեկն է, երբ դու առաջին քայլդ ես կատարում բիզնեսում, առաջին պատվերդ ես տանում, ես վստահ եմ, հիմա եթե այստեղ կան աղջիկներ, կվկային այդ մասին, խնդրում եմ գրեք, ինչպես է լինում, երբ դուք առաջին պատվերը ստանում եք, վստահ եմ շատ մեծ դրական էներգիա եք ստանում, ուրախություն, ես համոզված եմ, որովհետև ես երբ իմ առաջին պատվերը ստացա, այնպես էր ոնց որ կյանքում առաջին անգամ էի առևտուր անում, երբեք խանութ չէի մտել ու շամպուն ու օճառ չէի առել։ Իրականում նույն են ապրանքն էր, ինչը որ ես առնում եմ ամեն օր խանութից, բայց երբ ես առնում եմ իմ խանութից, ես հասկանում դա իմ առաջին լուման էր, առաջին բալն էր, առաջին ներդրումն էր, առաջին ներդրում չէ, որովհետև մենք այդ առևտուրը միևնույնն է պետք է անենք։ Եթե անգամ ոչ ֆաբերլի, պետքա չէ, լողանանք, լվացվենք ու տուն մաքրենք։ Դա ոչ թե ներդրում, բայց իմ բիզնեսի մեջ ներդրում, այդ մտածելակերպն էր այդպեսին, որ ես արդեն քար դրեցի իմ բիզնեսում, ես արդեն կամաց, դրա վրա ոտքս կդնեմ ու կբարձրանամ, ես այսօր արեցի այդ պատվերը, վաղը կանեմ մյուսը եւ այսպես շարունակ։ Դրա համար խնդրում եմ անպայման սիրելի նորեկներ, սկսեք դրանից, դա ձեզ ավելի կուրախացնի, ավելի մոտիվացիա կտա եւ դուք բացի դա արդեն կտեսնեք ինչ առաջարկ եք, օրինակ ձեր քույրիկին, ընկերուհուն, ինչ ապրանք չէ որ նա էլ է գնում սովորական խանութից օգտվում։ Թող ինքն էլ ունենա խանութ, ինչու ոչ, ասեմ, այս բիզնեսում այն մարդիկ, ովքեր բարի են, այն մարդիկ, ովքեր կամեցող ուզում են անպայման, գիտեք ինչ վիճակային, պատկերացրեք, որ մի հատ ոսկու հանք գտնեք, օրինակ, ինչ կանեք։ Մենակ չեք գնա, չէ, այն մարդը, որ մենակ չի գնա ու իր հարազատին կասի, գիտես, ես մի հատ լավ տեղ եմ գտել, արի գնանք իրար հետ այդ ոսկիները հավաքենք, այդ տեսակ մարդիկ այստեղ գալով հասկանալով իրենց շրջապատում են մարդկանց ում սիրում են, առաջին իրանց են հրավիրում։ Ես իմ քույրիկին երբ հրավիրեցի, ինքը սկզբում չէր աշխատում, բայց ես իրան ինչ արեցի միջև մտավ գործի մեջ, դե չեմ մեղադրում, որովհետև ինքը ուներ շատ ծանրաբեռնված աշխատանք այդ ժամանակ ու դժվարանում էր համատեղելը, չնայած որ համատեղեց եւ այսօր շատ ավելի մեծ էներգիայով աշխատում, ես իմ բոլոր քույրիկներին էլ ասել եմ, ծանոթներին ասել եմ, ով ցանկանում է, ինքը կարող է միանալ նախագծին։ Իհարկե ոչ մեկին ոչ համոզել է պետք, ոչ ստիպել է պետք, չնայած իմ քույրիկին անձամբ իմ հարազատ քույրիկին ստիպել եմ ջղայնացել եմ, այսպես ասած, որովհետև ես տեսնում եմ իմ արդյունքը, ես գիտեի, ես ուզում եմ, որ ինքն էլ դա աներ։ Այո, Ալջան, ես բոլորին եմ ասել, բոլորին տեղեկացրել եմ, թե իմ սոցիալական էջի միջոցով, թե անձնական նամակների միջոցով, ով միացել է, ինքը շահել է։ Եվ ես ուրախ եմ եւ կարողանում եմ մարդուն օգուտ տալ։ Ես սպասում եմ շուտով, որ քույրիկս նույնպես կդառնա դիրեկտոր, ինչի իմ համար մեծ ուրախություն կլինի։ Այնպես որ շատ ուրախ եմ Արմինե ջան, բոլորինը չհասցրեցի կարդալ, բայց Արմինեի նամակը աչքս ընկավ։ Այո, շատ ուրախ եմ Արմին ջան, արա պատվերը։ Իդեպ ասեմ, ես երբ նոր էի գրանցվել, աղջիկներ, ես չեմ օգտվել Faberlic ֆիրմայից, ես ընդամենը գիտեի իր անունը, որ կա տենց ֆիրմա, մեկ-երկու անգամ, երբ Հայաստանում եղել եմ, նվերներ եմ ստացել, ու նույնիսկ երբ այդ ժամանակ գրանցվեցի, դեռ մեկ օծանելիք ունեի նվեր ստացած, ու մենակ դա էր ինձ հիշացնում Faberlic-ի մասին։ Բայց երբ ուսումնասիրեցի տեսականի կանցնի, ու երբ ուսումնասիրեցի, որ հասկացա նույն են գնումներն են, որ ես անում եմ սովորական խանութից, որոշեցի փորձել։ Գիտեք, ես ինչ ձև էի մտածում, եթե անգամ, օրինակ մարմնի գել եմ գնել, ու եթե անգամ դա իմ սրտով չլինի, դրանից աշխարհը փուլ չի գա։ Որովհետև ես այսպես թե այնպես երբ գնում եմ խանութ մի բանը ինձ սենց հետաքրքիր է թվում, ես իրան դեռ չեմ օգտագործել, ես դա գնում եմ։ Կհավանեմ, էլի կգնեմ, չեմ հավանի, էլ չեմ գնի։ Նույնն այստեղ մտածում էի կորցնելու ոչինչ չունեմ, սպասի փորձեմ, ու ես պատվերներս արեցի ու վсё գնաց, ես այլևս տնտեսական խանութ չեմ մտել։ Իմ առաջին գրանցման օրից հետո ես տնտեսական խանութ ընդհանրապես չեմ մտել։
Ոչինչ չեմ գնել։ Հակառակը ամուսնուս էլ նույնությամբ ասել եմ վсё մենք մեր խանութ ունենք արդեն ինչ որ պետք է տնտեսական խնամքի պարագաներ, հիգիենայի պարագաներ, ես ամեն ինչ գնում եմ իմ խանութից, որտեղ այսօր ինքը ինձ եկամուտ ա բերում, յուրաքանչյուր մարդ այդպես, եթե մարդ ունեցավ սեփական խանութ, ինքը երբեք ուրիշի խանութից գնումներ չի կատարի։ Այնպես որ աղջիկներ, ամեն ինչ սկսում է հենց այստեղից։ Առաջինը լինել գնորդ որակյալ ապրանքից, որովհետև չենք մոռանում, որ մենք հենց անմիջապես գնում ենք ֆիրմայից, առաջին ձեռք։ Այսինքն չկան միջնորդներ ու մենք պետքա տոկոսներ վճարենք, չէ՞ որ եթե մենք սովորական խանութից դրված շամպույնը գնում ենք, դուք մի հատ հետ նայեք ու հաշվարկ արեք, թե քանի մարդ է դրա մեջ գումար չի աշխատում, մինչև հասել է այդտեղ։ Չէ՞ որ դուք տոկոսներ եք ավել վճարում, այս պարագայում անմիջապես արտադրողից եք գնում։ Նույն հաջողությամբ կարող է ձեզ կատալոգը առաջարկեն ու դուք կատալոգից գնեք ու չպատկերացնեք, որ դուք կարող եք ավելի մատչելի գնել, զեղչերից օգտվել, մինչև 70% զեղչեր ենք ունենում, բոնուսներ կուտակում ենք միավորներ, 10 դրամով նվերներ ենք անում, մեկ-մեկ պատահում այնպես իմ աղջիկներից ասում են, գիտես, ինձ այսինչ մեկ օրինակ առաջարկել է այսինչ թանկանոց ենթադրենք օծանելիքը, ասենց մի 30-40-50-70% էժան տարբերակով, ասում եմ չեմ զարմանում, որովհետև այդ մարդը դա կարող է եւ 10 դրամով նվեր ստանալ ու մի ուրախացի, որ ինքը քեզ էժանով վաճառեց։ Դու լինես ֆիրմայի ներսում կարող ես դա 10 դրամով վերցնել։ Ուրախանում ես, բայց ինքը այդտեղ եւս գումար է աշխատում։ Այնպես որ այնքան նրբություններ կան, որ դա կարելի է տեսնել միայն խորանալով, միայն ուսումնասիրելով։ Համեցեք։ Մենք հյուրեր ունենք, համեցեք, հիմա վերջացնում արդեն։ Տեղ են գնացել, որ ես Skype-ս անեմ, իշը խանգարեն, ուղիղ եթերս ավելի ճիշտ։ Նստեք, հեսա վերջացնում եմ։ Դե կասեմ, նստեք, հեսա վերջացնում։ Աղջիկներ, այսպես, ես հյուրեր ունեմ, ձեզ մի քիչ էլ շատ չեմ պահի, այսպես ասած, գլխավոր իմաստը կարծում եք հասկացաք, հարցերի դեպքում անպայման կարող եք դիմել, կգրեք այստեղ հարցերը, կգրեք ինձ անձնական, կարող եք եւ անձնական նամակով գրել, դիմեք ձեր նաստավնիկներին, իսկ ովքեր դեռ գրանցված չեն, մեծ սիրով հրավիրում եմ իմ թիմ, հրավիրում եմ միանալ հզոր նախագծի, որտեղ այն բոլոր նպատակների ու երազանքների մասին, որ դուք ունեք, իրանք կարող են իրականություն դառնալ։ Ճանապարհորդություն, մեքենա, տուն, ամեն ինչ, ազատություն, ամենակարևորը դա, որ դուք չեք ունենալու ձեր գլխին շեֆ։ Դուք չեք վախենալու, վայ ես այս ժամին կուշանամ, ինձ վրա կխոսեն կամ չգիտեմ ինչ կլինի, հասկանում եք, սա մեծ բան է եւ դու ես քո գլխի տերը, քո բիզնեսի տերը։ Առավել եւս երբ այդ բիզնեսը հեռախոսի մեջ է, երբ այդ բիզնեսը միջազգային է, իդեպ ալեչկա, եղբայրը տայես մեզ հյուր, կարող ես բարևել, ալան մեզ լսում է։ Այ այսպես։ Հա, ով է ինձ ասա, չէ, առանց կարդալու ասեցի արդեն, Արտյոմնա եւ Ռիման։ Դե ինչ աղջիկներ, այսքան այսօր, շատ ուրախ եմ, որ միացաք, շնորհակալ եմ բոլորիցդ, պատրաստ եմ օգնել բոլորի ցանկացած հարցով, շնորհակալ եմ իմ նաստավնիկներին, Մարի Սարգսյան ջան, քեզ նույնպես տեսա, որ միացել ես, շատ շնորհակալ եմ, քեզ լիքը պաչիկներ, իմ ուժեղ նաստավնիկ, գործընկերուհի, բոլորիդ շնորհակալ եմ, տեսություն, աղջիկներ ջան, կհանդիպենք հաջորդ հանդիպմանը, սիրով, ձեր շատ սիրելի Մարիամ, պակա, բոլորիդ շատ սիրում եմ։